Ադրբեջանի նախագահ Ալիևը Փարիզին եւ Օտտավային խորհուրդ է տվել չմիջամտել Բաքվի գործերին։ Նա նշել է, որ ոչ Ֆրանսիան, ոչ էլ Կանադան իրավունք չունեն միջամտելու այլ պետության ներքին գործերին։ Վերջերս ինձ տեղեկացրին, որ Կանադայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է արել Ադրբեջանի եւ մեր ներքին գործերի վերաբերյալ։ Ով է նրանց այդ իրավունքը տվել։ Իրենում տեղն է դրել այդ Կանադան, գուցե նա Լյուքսեմբուրգի նման գերտերություն է, որի մասին մենք չգիտենք։ Մենք բազմիցս մեր ներքին գործերին միջամտելու վերաբերյալ առարկություններ ենք հայտնել նաև ֆրանսիական կողմին։ Թող զբաղվեն իրենց գործերով, ասել է Ալիևը Նախիջևան կատարած այցի ժամանակ։ Այս անգամ ևս նա խոսել է սպառնալիքի լեզվով, նշելով. Նրանք երկար տարիներ պարծենում էին իրենց հաղթական և ուժեղ բանակով։ Հայաստանում ռևանշիստական գաղափարներով ապրելու ոչ ուժ կա, ոչ կամք, ոչ էլ բարոյական իրավունքներ։ Դա նրանց համար ինքնասպանություն է։ Ես ուզում եմ կրկնել, որ մենք դեռ հետևում ենք այս հայտարարություններին։ Հայաստանում ինչպես իշխանությունները, այնպես էլ ընդդիմությունը շարունակում են իրենց տեսակետները հայտնել Շուշիի և Հադրութի վերադարձի վերաբերյալ։ Մենք դեռ զսպվածություն ենք ցուցաբերում, բայց նրանք չպետք է կրակի հետ խաղան։ Եթե տեսնենք թեկուս չնչին վտանգ, մենք անմիջապես կչեզոքացնենք այն հենց տեղում։ Նրանք դա գիտեն, եզրափակել է Ալիևը։ Նա նաև խոսել է իր իսկ հորինած Զանգեզուրյան միջանցքից, նշելով. Ինչ վերաբերում է երկաթուղային հատվածին, որը գտնվում է Հայաստանի տարածքում, ապա ինչպես գիտենք, Հայաստանի երկաթուղիներ հասկացություն գոյություն չունի։ Ռուսական երկաթուղիներ ընկերությանն են պատկանում Հայաստանի բոլոր երկաթուղիները։ Ուստի մենք այս հարցը քննարկում ենք ավելի շատ ռուսական կողմի հետ։ Արևելյան Զանգեզուրում գտնվող Զանգիլանը մեր պատմական արևմտյան Զանգեզուրի միջոցով Նախիջևանին, այնուհետև Թուրքիային կապելը կլինի մեր հաջորդ պատմական նվաճումը, եզրափակել է Ալիևը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը մայիսի 10-ին ժամանեց Բաքու։ Երեկոյան Լավրովը հանդիպել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Իսկ այսօր նախատեսված են Լավրովի և նրա ադրբեջանցի գործընկեր Ջեյհուն Բայրամովի բանակցությունները։ Մայիսի 5-ին, 6-ին Լավրովը Երևանում էր և բանակցում էր Հայաստանի արտգործնախարարի ու վարչապետի հետ։ Երևանյան բանակցությունների արդյունքում ակնառու էր այն, որ Արցախի հարցում բանակցային գործընթացի հետագա առաջնահերթությունների վերաբերյալ Երևանի ու Մոսկվայի մոտեցումները տարբեր են, նշում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Երևանը հայտարարեց, որ Արցախի բանակցային գործընթացը պետք է վերականգնվի կարգավիճակի և տարածքների դեօկուպացիայի առաջնահերթությամբ։ Լավրովը, ներկայացնելով իրենց մոտեցումը, արեց ոչ միայն տարբեր, այլ նույնիսկ տարօրինակ արտահայտություն այն մասին, թե պետք չէ քաղաքականացնել նոյեմբերի 9-ից հետո գործընթացը։ Լավրովը այդ հայտարարություններն անում էր տողատակում թափանցիկ դիմելով Վաշինգտոնին և Փարիզին, որոնք բաց խոսում են կարգավիճակի և տեղահանվածների վերադարձի խնդրի մասին։ Նա կրկնեց դեռևս նոյեմբերի 9-ից հետո Պուտինի արտահայտած միտքը, թե կարգավիճակի հարցն անորոշ է, բայց նպատակահարմար են դիտարկում դա թողնել ապագային, քանի որ խաղաղ համակեցության հարցերը լուծելու պարագայում ավելի հեշտ կլինի քննարկել կարգավիճակի հարցը։ Ըստ Բադալյանի, Ռուսաստանն իհարկե տողատակում ոչ բացահայտ, սակայն թափանցիկ կերպով ազնվորեն խոստովանում է, որի վիճակի չէ զբաղվել Արցախի հարցի բանակցային գործընթացով, որովհետև այդտեղ բնականաբար ինքնաբերաբար առաջին պլան է գալիս կարգավիճակի հարցը, հատկապես պատերազմով, այսպես ասած, տարածքների հարցը փակելուց հետո։ Իսկ Մոսկվան այդ դեպքում արժանանալու է Բաքվի դժգոհությանը։ Դեռ ավելին, այդ դժգոհությունը Անկարայի հովանիով, և քանի որ Մոսկվան չունի բավարար ազդեցություն Բաքվի վրա կարգավիճակի հարցի շուրջ բանակցային սեղան բերելու համար, գործադրում է կամ փորձում է գործադրել իր ազդեցությունը, որպեսզի չսկսի բանակցային գործընթաց կամ չկապիտալիզացվի կարգավիճակի հարցի շուրջ Երևանի, Վաշինգտոնի և Փարիզի որոշակի ընդհանուր շահը։ Երևանն իհարկե շարունակում է խոսել կարգավիճակի առաջնահերթության մասին, և սրա կարևորությամբ հանդերձ ակնառու է, որ Հայաստանում գրեթե չկա խոսակցություն Վաշինգտոնի և Փարիզի հայտարարությունների մասին։ Հայաստանի համար սկզբունքային խնդիրը Ադրբեջանից գերիների վերադարձի հարցը փակել չի հաջողվում։ Ընդ որում Երևանն ու Բաքուն այդ խնդրում համաձայնություն չեն գալիս, անգամ թվերում, գրում է Կոմերսանտը։ Ըստ հայկական կողմի գերության մեջ է գտնվում մոտ 200 մարդ, ընդ որում հաստատված է համարվում 72-ը, իսկ 48-ին Ադրբեջանը հրաժարվում է հաստատել։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմում թերթին ասել են, որ Ադրբեջանում այժմ պահվում է 59 հայ, որոնք ձերբակալվել են ռազմական գործողությունների ավարտից
ժամանակից հետո։ Հետևաբար դիվերսանտ ու ահաբեկիչ են եւ պետք է դատվեն։ Կոմերսանտի դիվանագիտական աղբյուրները պնդում են, որ Ադրբեջանը փորձում են նրանց ազատ արձակման համար նախապայմաններ դնել, ընդ որում դրանք վերաբերում են տարածքային հարցերին։ Մասնավորապես Ադրբեջանը պահանջում է իր վերահսկողությանը հանձնել Շուշի կարմի շուկա ճանապարհը, որի վերահսկողությունն այժմ իրականացնում են ռուս խաղապահները եւ հայ զինվորականները։ Այդ ճանապարհի վրա վերահսկողություն հաստատելը զգալիորեն կթեթևացնի ադրբեջանցիների մուտքը Շուշի։ Բացի այդ, ըստ թերթի աղբյուրների, գերիներին ազատ արձակելու դիմաց ադրբեջանական կողմը պահանջել է Ղազախի շրջանի մի շարք գյուղեր։ Երկու հարցերի վերաբերյալ էլ առայժմ լուծում չկա։ Գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի կարծիքով Հայաստանի որևէ իշխանություն չի համարձակվի գնալ նման բանակցությունների։ Գերիների հարցը զուտ հումանիտար դաշտում պետք է լուծվի։ Կա հումանիտար միջազգային իրավունք, հումանիտար համագործակցություն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների տիրույթում։ Ռուսաստանը նաև պարտավորություններ ունի ի վերջո այդ երկիրը միջնորդի դեր է ստանձնել այս հարցում։ Կա եվրոպական հումանիտար իրավունք, Հայաստանն ու Ադրբեջանը Եվրոխորհրդի անդամ են։ Ուրեմն հարցը պետք է այդ շրջանակներում լուծվի։ Գերիները պետք է վերադարձվեն առանց նախապայմանների։ Ավելին, այն որ Ադրբեջանը դասակարգում է գերիներին տարբեր չափորոշիչներ, մի մասին համարում ահաբեկիչ, միջազգային իրավունքում դա որևէ ուժ չունի։ Միգուցե նման հրապարակումները ինֆորմացիոն արտահոսք են, միգուցե նաև խաղ է։ Ինձ հետաքրքիր չէ, Ադրբեջանը պարտավոր է անխտիր բոլոր գերիներին վերադարձնել։ Եթե մենք մեզ ճիշտ պահենք նաև միջազգային ատյաններում, դա կբերի նրան, որ ի վերջո Ադրբեջանի դեմ կսկսեն սանկցիաներ կիրառել։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց Գրիգորյանը. «Պետք է համբերատար աշխատանք տանենք. Ռուսաստանը վաղուց բավականին բարդ քայլեր է իրականացնում Եվրոպայի միացյալ նահանգների և առհասարակ արևմուտքի դեմ, բայց բավականին երկար ժամանակ անցավ, մինչև նրանք սկսեցին Ռուսաստանի դեմ պաշտամիջոցներ կիրառել։ Միջազգային հանրության մեջ ընդունված չէ երկրորդ օրը սանկցիա կիրառել։ Իրենք միշտ հնարավորություն են տալիս երկրին ճիշտ քայլ անել։ Հիմա և Եվրամիությունը, և Միացյալ Նահանգները սկսում են սանկցիոն քաղաքականություն Թուրքիայի դեմ, բայց բավականին երկար ժամանակ իրենք համբերատար սպասում ու կոչեր էին անում։ Ադրբեջանը երբեք սանկցիոն քաղաքականության վտանգների տակ չի եղել, ինչքան էլ ժողովրդավարությունն այնտեղ շատ ցածր մակարդակի վրա է եղել։ Բայց իրենց հրահրած պատերազմի ու կատարած հանցանքների համար նրանք կանգնած են սանկցիաների վտանգի առջև։ Գրիգորյանը նշում է, որ հայ ժողովրդի առջև մեծ վտանգ է ծառացած։ Եթե մենք ներսում ինչ-որ ճնշման կամ այլ հարցերի պատճառով սխալվենք, ապա կսկսվի համատարած որս հայերի նկատմամբ։ Եթե իրենք տեսնեն, որ կարող են հայերից գերի վերցնել ու դրա դիմաց գյուղ, արոտավայր կամ փոքր մի հատված ստանան, ավտոմատ դա կբերի նրան, որ հայերին կսկսեն որսալ ու դրա դիմաց ինչ-որ բան ստանալ։ Ես խորհուրդ եմ տալիս եւ իշխանություններին, եւ ընդդիմությանը հարցին լուրջ մոտենալ։ Դա ներքին քաղաքականություն չէ, դրանից կօգտվի Ադրբեջանը։